Filip Jesapi anvan miciazgain iravunki 2014 թվականի դատախաղ մրցույթի ազգային մրցափուլի հաղթողը հայ-ռուսական սլավոնական համասանը ներկայացնող ուսանողների թիմն է։ Նրանց համար սա ամենալավ հաղթանակն է, այն ձեռք է բերվել լուրջ մրցակցության պայմաններում։ Մենք միաձայն հաղթանակը շնորհենք պատասխանատու Հաղթող թիմի ոգևորությունն այնքան բարձր էր, որ մրցանակաբաշխությունից րոպեներ անց նրանք արդեն ճանապարհ էին ընկել նշելու իրենց հաղթանակը։ Ուղղակի շատ բարձր էր, տրամադրության մեջ ենք, դրա համար էլ արագ դուրս եկանք, որովհետև դա է մեր էմոցիաները տվյալ պահին։ Ֆիլիպ Ջեսապի անվան միջազգային իրավունքի ամենամյա մրցույթ դատախաղին Հայաստանը մասնակցում է 2000 թվականից։ Արդեն 14 տարի Հայաստանում դատախաղը կազմակերպում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան, Հայաստանի իրավաբանական հիմնադրամի և Legal Alliance իրավաբանական ընկերության հետ համատեղ։ Մրցույթի հիմնական նպատակն է խթանել միջազգային իրավունքի ոլորտում իրավաբան ուսանողների կողմից ինքնուրույն հետազոտությունների և ուսումնասիրությունների կատարումը։ Ուսումնասիրությունների ընթացքում մեծ հնարավորություն են ձեռք բերում ծանոթանալ նախադեպային իրավունքին, միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքներին և դրան կիրառել իրենց աշխատանքներում։ Դատախաղի ազգային մրցափուլը բաղկացած է երկու փուլերից՝ գրավոր և բանավոր։ Թիմերը նախապես տեղեկանում են Վաշինգտոնից ուղարկված և հայերեն թարգմանված վեճիեությանը, ուսումնասիրում են միջազգային իրավունքի աղբյուրները, կազմում են և հայցվորի և պատասխանողի դերում հանդես գալու համար անհրաժեշտ հայցադիմումներ։ Թիմերի աշխատանքները գրավոր փուլում ստուգում և գնահատում են 3 դատավորներ, ապա թիմերը սկսում են մրցել բանավոր փուլում։ Շատ աշխատանք ենք տարել այս մրցույթին մասնակցելու համար, մենք մեծ տպավորություններ ունենք։ Հայաստանի Փաստաբանների պալատի անդամ փաստաբան Արմինե Հարությունյանը, ով բանավոր փուլում որպես դատավոր է հանդես եկել, փաստում է. տարեց տարի մասնակիցների գիտելիքների մակարդակն ավելի է բարձրանում։ Միջազգային իրավունքը դա այն դաշտն է, որը անընդհատ զարգանալու, անընդհատ կատարելագործվելու հնարավորություն է տալիս մարդու։ Հայաստանի գլխավոր դատախազության միջազգային իրավական կապերի բաժնի ավագ դատախազ Լուիզ Ամանուկյանը համակարծիք է Արմինե Հարությունյանի հետ։ Տարեց տարի մրցույթին ավելի լավ պատրաստված թիմեր են մասնակցում։ Շատ հետաքրքիր էր և բարդ գնահատելը։ ՊՏ-Բանկի իրավաբանական ծառայության պետ փաստաբան Մարինա Տաշչյանն արդեն մի քանի տարի մրցույթին մասնակցում է որպես դատավոր։ Տարեց տարի իհարկե աճը ուսանողների ու մասնակիցների միանշանակ նկատվում է, ինչը գովելի է խիստ։ Բանավոր փուլի ժամանակ երկու թիմ անցավ եզրափակիչ փուլ, նրանք վիճակահանության սկզբունքով դատանի առջև հանդես եկան հայցվորի և պատասխանողի դերում, վիճարկեցին հակառակ կողմի փաստարկներն ու պնդեցին իրենց տեսակետը, ապա երեք դատավորները որոշեցին հաղթող թիմին։ Տեսական կողմը, կարելի ասել, արտակարգ պատրաստված էին, շատ էին աշխատել, շատ մեծ դժվարությամբ մեր որոշումը կայացրեցինք։ Մրցույթի եզրափակիչ փուլի մյուս դատավոր Լիզա Գրիգորյանը, ով Երևան քաղաքի Երևանի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության Առաջին Ատյանի դատանի դատավոր է, կարևորում է նման դատախաղերի կազմակերպումը։ Նրա կարծիքով իրավաբանական բուհերի ուսանողները տարվա մեջ գոնե մեկ անգամ պետք է մասնակցեն նման դատախաղի։ Գտնում եմ, որ բուհերը իրենք էլ պետք է նման դատախաղեր կազմակերպեն։ Դատախաղը այն հիմնական միջոցն է, որ շատ լայնորեն կիրառվում է նաև արտերկրում։ Հակառակ Լիզա Գրիգորյանի կարծիքին Ֆիլիպ Ջեսապի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթի հայաստանյան մրցափուլի ազգային համակառավարիչ Legal Alliance իրավաբանական ընկերության իրավախորհրդատու Մարիամ Զադոյանը նշում է, երբեմն համասանները թիմերին մարզվելու համար համապատասխան մասնագետներ չեն տրամադրում։ Երեխաներն ապակաճելերում են և այդ պատճառով մասնակիցների թիվը փոքրանում է։ Այս տարի մրցույթին մասնակցելու հայտ է ներկայացրել 5 թիմ, որից 4-ը մասնակցել է բանավոր փուլին։ Մրցանակաբաշխության ժամանակ ԵՊՀ թիմի ներկայացրած հայցադիմումը ճանաչվել է լավագույն հայցադիմում։ Առաջին մրցափուլի լավագույն բանախոսը ճանաչվել ԵՊՀ թիմի անդամ Դիանա Լեոնիդին։ Երկրորդ և չորրորդ մրցափուլերի լավագույն բանախոսը ճանաչվել Գիտությունների ազգային ակադեմիայի թիմի անդամ Գրիգոր Թունյանը։ Նա ճանաչվել է նաև հայաստանյան մրցափուլի լավագույն բանախոս։ Երրորդ փուլի լավագույն բանախոսը ճանաչվել հայ-ռուսական սլավոնական Հասանի թիմի անդամ Գրիգոր Գրիգորյանը։ Ապրիլ ամսին ազգային փուլում հաղթող թիմը մեկնելու է Վաշինգտոն, մրցելու աշխարհի շուրջ 90 երկրներից դատախաղին մասնակցող թիմերի հետ։ Իդեպ և ազգային և համազգային փուլում դատախաղի տեսքով անցկացվող մրցույթի վեճը նույնն է, իսկ մինչ այդ թիմը որոշել է ամանորն ու իր հաղթանակը տոնել միասին։ Խոստովանում են, մրցույթին պատրաստվելու պատճառով անգամ ամանորի գիշերն են պարապել։